Հիմա դու։ Յա։ Հիմա կողքի։ Մի ժպտա, մի ժպտա։ Վայ։ Ուղիղ նայի։ Մի հատ էլ իրար հետ, էլի։ Էй, Սաքո, էս ի՞նչ ա անում։ Կարեն ջան, մենք չենք պատրաստվում այդ մաքրության համար քեզ հավելյալ գումար տանք։ Ինչ մաքրություն, մատնահետքեր են վերցնում։ Հələ եկեք նստեք։ Արդեն նստում ենք։ Նստենք, նստի։ Ու մատդ։ Մատս։ Բայց ինչի համար։ Կարող է դու ես գողը։ Այ ախպեր ջան, ես չպետք է մտնեմ իմ խանութը գողանամ։ Ասեմ, կարող է սիրածուն ես, փողերը չի հերիքում, եկել ես քո խանութից գողություն ես անում, որ իրան դուխի ու ծաղիկ առնես։ Սաքո! Էս ի՞նչ ասում է։ Աղջի, աղջի, մի հատ ինձ նայ, ինչ սիրած։ Այ, հա, հա, ճիշտ է ասում, Կարեն ջան, Սաքոս հաստատ ճիշտ է ասում, սենց կնգանով կդավաճանի, հələ մի հատ ինձ նայ։ Մի հատ հանդարտվիր, Ռոզա, դե ուրեմն դու։ Բայց ես ի՞նչ եմ անում։ Կարող է դու սիրածուն ես, փողերը չի հերիքում, եկել ես քո խանութից գողություն ես արել, որ իրան դուխի ու ծաղիկ առնես։ Ես քո Ա, չէ, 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 չէ։ Ախպեր ջան, մի վայրկյան, ես ինչ խառնաշփոթ է, ես չեմ հասկանում, ձեր այդ սա վարկածներով անպայման պետք է սիրած միրած լինի մեջը։ Սաքո, պս, պս։ Ասում եմ, կարող է Արամին ասենք մեզ ավելի փորձառու մասնագետ ուղարկի, հա։ Իբր թաքուն ասեցիք, հա։ Դուք գիտեք ես ինչ քննիչ եմ։ Քաղաքում ինչքան գողություններ կա սիրածների մասնակցությամբ, էստեղ են ա բացահայտել։ Հələ ինձ հիշացրա, էլի տարածք կա, որ մատնահետք չեն վերցրել։ Բանը, երևի մնացել ա մեր Նիսիայի տետերը։ Բա ո՞ւմ ես սպասում, բեր։